Արմեն պրես լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք ճանապարհային անվտանգության ազգային խորհրդի ղեկավար Պողոս Շահինյանին։ Բարև ձեզ, պարոն Շահինյան, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք ճանապարհային երթևեկության ոլորտում իրականացվող բարեփոխումներից ու ոլորտի խնդիրներից։ Խնդրենք պարոն Շահինյանին անդրադառնալ թեմային, անհետև կշարունակենք հարցերով։ Պարոն Շահինյան, սկսենք երևի վերջին փոփոխությունից, բարեկային ծառայությունից, ինչպես գիտենք, հուլիսի սկզբից այն արդեն գործարկվել է և ճանապարհային ոստիկանությունը որպես այդպիսին չկա։ Այս փոփոխությունն ըստ ձեզ ինչ ազդեցություն կթողնի ճանապարհային երթևեկության ոլորտի կարգավորման գործընթացի վրա։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ ասեմ, ցանկացած բարեփոխում, բարելավում, դրան պետք է ժամանակ, որպեսզի հասարակության կողմից էլ ընկալել լինի, ինչպես նաև կան որոշակի բարդություններ, որով պետք է անցնի։ Եվ կարծում եմ, մենք հիմա ներկայումս ականատես ենք լինում դրան, բայց կարծում եմ ընտրված ճանապարհը դա այն փորձն է, որը որ շատ երկրները անցել են բարեկային ծառայությանը, և միգուցե և կա դրատեղ դրական կողմերը։ Ճանապարհային անվտանգության կոնտեքստում կարծում եմ միապես տարբերություն չկա, ու համդպես պետք է չլինի, բայց փորձի պակասը մենք զգում ենք վերջին տարբեր հաղորդումների, սոցանցերին հետևելով, բայց դա կարծում եմ ընդհանուր փորձի պակասն է և դա կլրացվի։ Եվ դժգոհություններ եղան, որ ավելի շատ խաչմերուկներում տեսնում ենք, որ խանգարում են, քան կարգավորում են, սա հենց փորձի պակասի հետ է կապում, կարծում եք շտկվելիք հարց է։ Միանշանակ, ուղղակի կարծում կարելի էր կցել ինչ-որ մի X ժամանակ ճանապարհային ոստիկանների հետ, որտեվ սա այն փորձն է, որ թեորիան լավ է, բայց պետք է պրակտիկ գիտելիքներ ձեռք բերել, և եթե որոշ ժամանակաշրջան անցնեին միասին, միգուցե այդ խնդիրները չառաջանային, բայց կարծում դա ժամանակավոր հարց է։ Սա բուն ճանապարհային երթևեկության անվտանգության առումով ինչ կտա։ Վարորդներն ավելի զգոն կլինեն, քանի որ տեսնում ենք, որ մեքենաների թիվը նկատելորեն ավելացել է և անդադար երթևեկում են տարբեր հատվածներում, թե առավել այսպես մոտեցումն է այլ լինելու վարորդների հետ կապված։ Շատ լավ հարց էր։ Տեսեք, մենք դեռ սովետական ժամանակներից ունեինք սենց հասկացողություն մակետներ, հա, ճանապարհներին դրված էին ոստիկանության մեքենայի մակետներ, և դա որոշ չափով իր ազդեցություն ունենում էր անվտանգությունը ապավելու։ Ցանկացած երկրում վարորդը ավելի զգոն է լինում, երբ տեսնում է ոստիկանին, և սա իր ազդեցությունը բնականաբար կունենա, ավելին քան համոզված է։ Այդ կոնտեքստում այո, պետք է ունենա դրական ազդեցություն։ Պարոն Շահինյան, անդրադառնանք վերջերս էլի գործարկված մեկ այլ փոփոխությանը, այն է բջջային հավելվածով ճանապարհային երթևեկության խախտումներն արձանագրելը։ Կարծիքները տարբեր էին, խնդրեի ձեր դիտարկումներ այս առնչությամբ, սա որքանով է արդյունավետ գործիքակազմ այս ոլորտում և ինչ ակնկալիքներ ունենք։ Տեսեք, յուրաքանչյուր վարորդ կարծում եմ ինձ կհասկանա, որ երբ որ դու երթևեկում ես և չկա որևէ վերահսման մեխանիզմ, դու երթևեկում ես այնպես, ինչպես ուզում ես, կարելի դա ասել վերաբերվում է 50%-ից ավելին վարորդներին, երբ ցանկացած մեխանիզմ, որը կարող է սթափեցնի վարորդին ավելի զգոն լինելու, բնականաբար ունի իր դրական ազդեցությունը, օրինակ նույն արագաչափեր ունեցան իր դրական ազդեցությունը այն հատվածներ, որտեղ տեղադրված են, դրանք այն սև կետերն են, որտեղ արագությունը հիմնականում գերազանցվում է, և վարորդը իմանալով այդ տեսա նկարման մասին դանդաղեցնում էր, բնականաբար դանդաղեցվում է այն հատվածում, որտեղ որ պետք է չգերազանցի, որ չտուգանվի, բայց երբ որ մենք խոսում ենք ավելի գլոբալ մոտեցման և անսպասելի վայրում քեզ կարող են նկարահանել և դու կարող ես տուգանվել, ավելի ստապ գործոն կարող է հանդիսանալ երթևեկության մեջ։ Եվ այս ծրագրի մասին խոսքը գնում էր դեռ երևի 4-5 տարի առաջ, երբ փորձում էր կիրարկվել, և վերջերս դա հաջողության մատնվեց և օրենքը ընդունվեց, և այսօր տեսեք, որպես վարորդ դու պետք է հետևես առօրյայում բոլոր ճանապարհային երթևեկության կանոններին, անկախ նրանից կա ոստիկան, կա արագաչափ, թե ոչ, և սա կարծում եմ այն զգոն մեխանիզմերից կարող է լինել,
որպեսզի ավելի զգոնպայել վարորդին եւ խախտում չկատարել երթևեկության ընթացքում։ Նույնիսկ այս հավելվածի հետ կապված այսպիսի դիտարկումներ եղան, թե հասարակությանը գործ տալու, չգիտեմ, մշակույթ են սովորեցնում եւ այլն։ Միջազգային փորձը ինչ է ցույց տալիս, այս մոտեցումը կա։ Այո, ունակ Անգլիայում մի փոքր ուրիշ ձևի այդ փորձը։ Անգլիայում այդ հարցը լուծել են նաև սոցիալական խնդիրներ լուծելով։ Բոլոր թոշակի անցած քաղաքացիներ հնարավորություն ունեն մասնակցելու այդ ծրագրին։ Պետությունը տրամադրում է մեքենա, զինված մեքենա տեսակցիքով, այդ մեքենան շրջում է եւ այդ մեքենայում ձայնագրողը այդ թոշակառուն է։ Սա մի մեխանիզմ է, բայց ասեմ ձեզ, որ սա քաղաքացու պատասխանատվությունն է։ Բայց ես ուզում եմ հորդորել, որ ժողովուրդ, երբ որ դուք նկարահանում եք ինչ-որ մեկին, չմոռանաք, եթե դուք երթևեկության մեջ եք եւ դուք եք վարում, դուք նույնպես կատարում եք խախտում։ Եվ կարծում եմ այդ խախտումը ավելի պետք է խիստ դիտարկվի ոստիկանության կողմից, քան այն, ով որ ուղղակի կատարել է խախտումը, որովհետեւ սա կոչվում է գիտակցաբար, հա, անել խախտում։ Դրա համար այստեղ կան որոշակի խնդիրներ, բայց կարծում եմ դրանք էլ ժամանակի ընթացքում լուծվող են։ Իսկ կան մեխանիզմներ գործընթացը կարգավորող, որպեսզի չստացվի քաղաքացին ինքնանպատակ, այսպես անդադար նկարահանում, ուղարկում է, ճիշտ է, ճիշտ չէ, տեղին չէ, տեղին է։ Դե չեմ կարծում, որ լինի որևէ մեխանիզմ այդտեղ, բայց այստեղ ուղղակի խոսքը գնում է այն նրա մասին, որ երբ որ դու որպես քաղաքացի անցնում ես փողոցով եւ տեսնում ես անկարգություն, ապա դու ինչ կանես, դու կանցնես կողքով, թե կփորձես ինչ-որ ձևով աջակցել դուժացին։ Ստեղ նույն գործոնն է գործում, եթե դուք պատասխանատու քաղաքացի եք, դուք միգուցե եւ նկարանեք եւ ուղարկեք, եւ չեմ կարծում, որ մի հոգի լինի եւ որ անընդհատ ամեն օր հետեւի դրան, անգամ եթե եղավ, ինչումն է խնդիրը, թող լինի։ Ստեղ խոսքը գնում է մեր մասին, որպես վարորդ չանենք խախտում։ Իսկ առավելապես ինչ խնդիրներ կան ճանապարհային երթևեկության կապված, շատ խնդիրները բազմազան են եւ շատ-շատ են, բայց կարծում եմ ամեն օր փորձում ենք պայքարել այդ խնդիրների շուրջ, հա, որտեղ խնդիրները բխում են ոչ միայն կանոններից, նաեւ ինժեներական լուծումներից, կահավորանքից եւ այլն, մեքենայի անվտանգությունից, մեքենայի վարման ձևից, հա, մենք բոլորս գիտենք, որ շատ-շատ շատ վարորդներ ուղղակի ձեռք են բերել վարորդականը, կամ շատերը կան, որ ուղղակի անտեսում են կանոնները եւ վարում են ինչպես որ ուզում են եւ անպատիժ են շատ դեպքերում վարում, եւ դա է նաեւ առաջացնում վթարային դեպքեր։ Դա համար կարծում եմ խնդիրները շատ են, եւ ըստ ստատիստիկայի մենք կարող ենք տեսնել, որ արագությունը առաջին պատճառն է ճանապարհ տրանսպորտային վթարներ։ Որոշ եք այն 3 հիմնական խնդիրները, որոնք առավել կարեւոր են։ Տեսեք, արագությունն է, խմածությունն է եւ գծերի խախտումն է, այսինքն որ նաեւ բխում է չզիջելուց եւ այլ, բայց հիմնականը դա արագությունն է, արագությունը եւ խմածությունը։ Թվերը կա, ես կարող եմ ձեզ հետո փոխանցել, դուք եթե կարելի կհնչեցնեք, կարելի երկու ժամ։ Դե օրինակ տեսեք, ճանապարհ տրանսպորտային պատահարները արագության գերազացման նշանների պարագայով ասեմ, ուրեմն 2018 թվին եղել է 1172 դեպք, 2019-ին եղել է 542 դեպք։ Տեսեք, նվազել է մեզ մոտ ցուցանիշները 19-ին եւ 20-ին, ելնելով լոկդաուններից, հա, այսինքն այն կորոնայի պատճառով, անգամ մեր ստատիստիկան փոխվել, երբ որ մենք ամիսների բանով ենք նայում, հա, միշտ մեզ մոտ ավելի շատ վթարներ են տեղի ունեցել ամռան ընթացքում, երբ որ մեքենա մարդիկ հանգստյան էին մեկնում մեքենայով, հիմնականում Սևան, բայց ձմարը ավելի քիչ էր։ Հիմա մենք կարող ենք տեսնել այս տենդենսը կորոնայի ժամանակ, երբ որ մարդիկ չէին մեկնում ոչ միտեղ եւ տանն էին փակված, ձմռան կողմերը մեզ մոտ աճ են նկատվում։ Սա խոսում է նրա մասին, որ արագությունը այն դեպքն է, որ պետք է պայքարել բոլորի ջանքերով։ Եվ ի դեպ, եթե թույլ տաք, նաև դրա մասով ասեմ, որ այսօր ամբողջ աշխարհում գնում է տենդենսը քաղաքային միջավայրում, այնտեղ որտեղ որ կա ժողովրդի կուտակումը, մարդկանց կուտակումը եւ ավտոմեքենաների կուտակումը, արագությունը նվազեցնում են դեպի 30 կմ/ժ։
ինչու 30 կիլոմետր, որովհետև 30 կիլոմետր համարում է այն արագությունը, որ 99%-ով, անգամ եթե լինի վթար, ապա զոհ չի կարող լինել, 99%-ով բացառվում է։ Մնացած բոլոր արագությունների դեպքում պրոպորցիայով աճում է զոհերի թիվը։ Եվ մենք պետք է նաև հաշվի առնենք, որ մեր ճանապարհները կառուցված չեն այնքան, որոնք թույլատրեն այն բարձր արագությունները, որով այսօր ցավոք սոտի երթևեկում են, անգամ այնտեղ, որտեղ որ նախատեսված է արագությունը 90, ապա այդ ճանապարհը չի համապատասխանում 90 արագության ճանապարհին, առանձնացված չեն գոտիները ընդհանրապես, և չկա որևէ տեղ, որտեղ որ դու կարող ես մեքենան փախցնել, եթե հանկարծ ինչ-որ բան պատահես, որտեղ մենք պետք է գիտակցենք, որ դու կարող ես լինել շատ լավ վարորդ, բայց մեքենան կարող լինել անսարք, որտեղ մենք ի վերջո գործում ենք մեխանիզմի հետ, և դա կարող է փչանալ։ Եվ դու որպեսզի կառավարես, դու պետք է ունենաս հնարավորություն փախցնելու մեքենան։ Մեզ մոտ այսօր ցավոք է, որ դու երթևեկում ես մայրուղիներով, դու կարող ես տեսնել կամ մի կողմից գովազդային վահանակներն են դրված, որը 100%-անոց մահ է, որ դու փախցնես մեքենան, և մյուս կողմից էլ ծառ, կամ որոշակի, ասենք, ուտելու տեղեր, ասենք, մեղմ ասած, որոնք որ անթույլատրելի են։ Եթե մենք խոսում ենք մայրուղիների մասին, ապա չպետք է լինի մոտակայքում 15-ից 25 մետր մոտակայքում ոչինչ, որտեղ վթարը կարող է լինել, և միակ բանը, որ կարող ես փրկել, դա հնարավորություն ինչ-որ տեղ մեքենան տանել ճանապարհից։ Ներերեցուն այդ 30 արագությունը, որ նշեցիք, Հայաստանում քննարկվում է տարբերակը։ Թեման բարձրացված է, բայց մենք չենք քննարկում ընդհանուր բոլոր տեղերում, որտեղ կա մարդկանց։ Դուք գիտեք, որ մեր բակերում 20 կմ/ժ, դա դեռ սովետական ժամանակներից է գալիս, բայց մենք ցավոք, չնայած վերջերս բարեբախտաբար կարողացել ենք իջեցնել արագությունը դպրոցների մոտ 40 կմ/ժ, չնայած չի պահպանվում բոլորի կողմից, բայց օրինակ բարձրացված ասֆալտը, հա, զեբրաները բարձրացված տեսած կարող եք լինել, որը սկսվեց դեռ 2010 թվականին, այսօր կիրառվում է բոլոր տեղերի դպրոցների համդեպս դեմը և կրթական հաստատությունների, իր որոշակի ազդեցություն ունի, բայց 30 կմ/ժ դա այն արագությունն է, որին պետք է ձգտենք գոնե դպրոցների միջակայքում։ Դուք խոսեցիք ճանապարհների կահավորման խնդրից, կարող եք մի քանիսը մատնանշել, որոնք առաջնահերթ են, չգիտեմ, գծանշումների թարմացումն է ուշացվում, նշանները ծառերի տակ են կամ ճղները չեն կտրում պատշաճ կարգով, որպեսզի տեսանելի լինի, ինչ կառանցնացնեք։ Տեսեք, ամենա տեսանելին, որը որ կարող եք դուք էլ ականատես լինել, երբ ճանապարհը վերանորոգվում է, շահագործման է հանձնվում ճանապարհը, կարող մեկ գիշերվա մեջ կամ չգիտեմ մի քանի օրվա մեջ վերանորոգում են և նոր ասֆալտ են տեղադրում, ապա դու կարող ես տեսնել, որ չկա որևէ զեբրա, որը որ փակվել է, եղել է, այսքան այդտեղ անցում է, բայց այդ անցումը չկա, գծանշված չի, բայց ճանապարհը հանձնվել է շահագործման, նման դեպքեր չպետք է լինեն, կամ կատարվում է շինարարություն, ապա անվտանգության որևէ միջոցներ ձեռնարկված չեն, և շատ դեպքեր են լինում, և մարդիկ են ընկնում փոսը կամ մեքենաներն են ընկնում, որովհետև որևէ ազդանշաններ գոյություն չունեն շինարարության ժամանակ։ Մյուս կահավորանքներին, երբ որ վերադառնանք, նույն մենք բարեբախտաբար արդեն ստանդարտում ունենք մենք այն ստանդարտ չափսերը, որոնք պետք է լինեն տենց կոչալ պարկած ոստիկանի համար, հա, բարձրացված զեբրաների կամ այլ խոչընդոտների, ապա շատ դեպքերում ևս օգտագործում են ոչ ստանդարտով, ինչպես նախկինում էր, որը ավելի շատ վտանգավոր է, քան ապահովում է անվտանգությունը, բայց այսօր կան նոր մոտեցումներ, որով օրինակ բարձրացվում են խաչմերուկներ, երբ որ դու ուզենասել գերազանցես, դու չես կարող, կամ նախազգուշացնող, որ այդ խաչմերուկը արդեն 40 է կամ 30 է, ու մեր դեպքում 40 դպրոցում, որ այսօր առկա է, վարորդը պետք է իմանա, որ մտնում է այն գոտի, որտեղ արագությունը լինելու է 40, որովհետև դու գիտեք, մեզ մոտ թույլատրելի արագության գերազանցումը 10 է, և քաղաքում երթևեկությունը 60 է, ապա մարդ կարող է վարել միջև 70, և պատկերացրեք, անմիջապես մտնում է այն գոտի, որ դե արագությունը 40 է, ինչ կարող է տեղի ունենալ այդ մեքենայի կամ այդ վարորդի հետ, և սրանք այն բաներն են, որի մասին մենք պետք է մտածենք, և բարեբախտաբար այդ ամենը ներգրաված է և ներառված է նոր ռազմավարության մեջ, որի մասին երևի թե կխոսենք այս։ Այո, և եթե կարելի նաև անդրադառնանք Երևանին ու մարզերին, որպես կանոն թե տեսախցիկները, թե նկարնող սարքերը, թե գծանշումների հետ կապված հարցերը կենտրոնացված են Երևանում, իսկ Երևանից դուրս ավելի թույլ է, ինչ կասեք այդ մասին։
Դե տեսեք, Երևանում ավելի շատ են նաև վթարները տեղ ունենում, որտեղ կուտակումը մարդկանց և ավտոմեքենաների, տրանսպորտային միջոցների ավելի շատ է, քան ցանկացած մարզում։ Բայց ստեղ էլի ևս խոսում ենք մենք գլոբալ խնդրի մասին, հա, երբ որ մարզային ներդրումները պետք է կատարվեն ավելի պլանավորված և ճիշտ, և ցանկացած ճանապարհային երթևեկության մեջ ինժեներական լուծումները, կահավորանքը, և ընդհանրապես ցանկացած մոտեցում, որը վերաբերվում է անվտանգությանը ճանապարհային, պետք է կատարվեն կենտրոնացված և բխող նաև այդ տվյալ քաղաքի, տվյալ համայնքի, տվյալ մարզի խնդիրներից բխող լուծումներ տրվեն։ Որտեղ շատ դեպքերում այն խնդիրը, որը մեզ համար հանդիսանում է խնդիր Երևանում, չի կարող հանդիսանալ խնդիր Վանաձորում և հակառակը։ Դրա համար և պետք է այդ ամենի հետևում կանգնած լինի հստակ ռազմավարություն և գործունեության ծրագիր, որպեսզի մենք հասնենք այն թիրախին, որին ի դեպ կառավարությունը ստորագրվել է, ասենք ասեմ, ՄԱԿ-ի գագաթնաժողովներից մեկին, վերջի 2020 թվականի փետրվարին Շվեդիայում տեղի ունեցավ նախարարների գագաթաժողով, որտեղ որ ՄԱԿ բոլոր ՄԱԿ անդամ երկրները ստորագրվեցին, որ մինչև 2030 թիվը մենք զոհերը 50%-ով նվազեցնելու ենք։ Եվ սա բոլոր երկրներն են որդեգրել, և դրան նպաստող որոշակի գործողություններ արդեն իսկ տարվում են, որից մեկը այն ռազմավարությունն է։ Իսկ մենք ունենք տվյալներ երթևեկության վթարների հետ կապված զոհերի թիվը որքան են, մտահոգող ցուցանիշ են։ Այո, իհարկե, 2020 թվականին եղել է 348։ Ես ինձ մոտ դուրս եմ գրել համեմատությունը 2016-ի և 20 թվականի ընթացքում, ինչու եմ 16 և 20 բերել, որովհետև բնականաբար թիվը մի փոքր իջել էր ելնելով էլի կորոնայից, որտեղ երթևեկությունը քիչ էր, բայց ցանկացած պարագամ համեմատելով 16 և 20 թիվը մենք ունենք զոհերի դեպքում 30% աճ, իսկ վնասվածների 31%, բայց վթարների 25%, բայց էլի աճ։ Հիմա տեսեք, այդ էլ վերլուծության բավական հետաքրքիր աշխատանք է, որը կարելի է կատարել, որ օրինակ կարող է նվազել վթարների քանակը, բայց աճել մահացությունը, դա կարող է խոսել մեքենայի անվտանգության ոչ բավարար լինելու մասին, կամ հետիոտների ավելի շատ ներգրավվածությունը վթարների մեջ, որը ցավոք նաև տեղի ունենում։ Այս դեպքում մենք փաստորեն համ դեպքերի աճ ունենք, համ զոհերի, համ իրավունքների մենք աճ ունենք, այո, ցավոք աճ ունենք, և սա գալիս է նաև այդ և անկարգ վարելուց, և չենթարկվելուց կանոններին, չնայած կարծես յուրաքանչյուր քայլ կատարում ենք, օրինակ շատ դեպքեր են եղել, դրա մասին բազմիցս խոսել ենք, հենց նույն այստեղից էլ ենք խոսել, որ շատ մարդիկ կան, որի համար տուգանքը դա գումար չի, և կարող է վճարել և անընդհատ խախտում կատարել, կարծես բալային համակարգը պետք է դա լուծեր, բայց դրա մասին մենք կարող ենք իմանալ արդեն վերլուծությունները ստանալով այս 2021-ի տարվա վերջ, կարող ենք հասկանալ ինչ ազդեցություն այդ առումով եղել է։ Բայց մենք պետք է միշտ գիտակցենք, որ մարդը սխալական է և կարող է գործել սխալ, բայց դա չպետք է անդրադառնա որևէ զոհով։ Սա է շատ կարևոր գիտակցել, և մենք պետք է անենք ամեն ինչ, որպեսզի անգամ եթե տեղ ունեցավ վթարը, ապա դեռ չլինի ծանր վնասված կամ զոհ։ Եթե բալային համակարգը նոր է և դեռ վերլուծություն պետք է արվի և արդյունքները գնահատվի, բայց տեսախցիկներն ու լուսանկարանող սարքերը արդեն տևական ժամանակ է գործում են ու տարեստարի էլ դրանց թիվն ավելանում է, այդ դեպքում եթե վիճակագրության համաձայն վթարների թիվն էլ է ավելանում, կարող ենք ասել, որ այս գործիքը կազմը չի ազդում, թե եթե չլներ ավելին կլինեին։ Տեսեք, ճանապարհային անվտանգության ոլորտը ինքը կենթանի մարմին է, իր վրա պետք է ամեն անգամ դու աշխատանք կատարես, օրինակ տեսախցիկները և արագաչապերը ստացին տեղադրվել 2011 թվականից, եթե չեմ սխալվում, և այն ժամանակ դա բավականին իջեցրեց ճանապարհային տրանսպորտային պատահարների քանակը։ Մենք պետք է նաև հաշվի առնենք, որ այդ այն ժամանակն է և մտավ ԱՊԱ-ն, որտեղ մինչև ԱՊԱ շատ դեպքերը չէին էլ գրանցվում,
գրանցում էր միայն, կարծում շատ քիչ տոկոս կլներ, որ անվստահելի թիվ կարող էր լինել, դա մահաբաններ, մահացություններ, որտեղ հիմնականում դրան գրանցվում էին, բայց ճանապարհ տրանսպորտային պատահարները մեծ մասը չէր գրանցում, եւ տեղում վարորդները խնդիրը լուծում էին, ստատիստիկա դա չէր մտնում, ապայից հետո դա սկսեց մտնել, այսինքն բնական ձևով թիվը պետք է աճեր, բայց մենք նաեւ նկատեցինք նվազեցում հենց տեսախցիկների եւ առաջաչափերի տեղադրումից եւ իր աճի տեմպից, բայց տեսեք, ինչպես ասեցի, դա կենթանի մարմին է, հա, այդ խնդիրը, ինքը անընդհատ աճում է եւ անընդհատ նոր խնդիրներ է բերում եւ պետք է անընդհատ նոր լուծումներ առաջադրել։ Եվ այս նոր լուծումներից է դա արդեն նոր մոտեցումն է, որը Հայաստանը որդեգրում է։ Նոր մոտեցումը ո՞րն է։ Այստեղ մենք երևի անդրադառնանք արդեն ռազմավարությանը, հա։ Հայաստանում առաջին ճանապարհային երթևեկության անվտանգության ռազմավարությունը ընդունվեց 2009 թվականին եւ իր հաջողությունը մենք տեսանք նվազեցումով, անգամ առաջին տարվա ընթացքում 20% զոհերը նվազեցին, բայց ցավոք դա ավարտվեց իր գործունեության ծրագրով 2013-ին եւ դրանից այն կողմ մինչ այսօր մենք չենք ունեցել վերափոխված, ձևափոխված եւ թարմացված ռազմավարություն եւ գործունեության ծրագիր։ Բայց հիմա մենք ունենք հնարավորություն, ծրագիրը մշակված է եւ այս պահին գտնում է կառավարություն քննարկմանը եւ կարծում եմ շատ մոտ ժամանակներում կընդունվի։ Ռազմավարության կարմիր գիծն է եւ այն քաղաքականությունը որդեգրել Vision Zero, տեսլական 0, դա շվեդական մոդելն է, որ երկիրը ձգտում է 0 մահի ճանապարհին, որը որ հասանելի է, որտեղ սա պատահար չի, ցանկացած վթար, որը տեղի ունենում, դա ինչ որ խնդրից գալիս եկող խնդիրը, եւ դրա մեջ նաեւ անվտանգային մոտեցում, safe system approach, որը այստեղ կուզենայի անդրադառնալ ավելի մանրամասն։ Տեսեք, մոտեցումը ես արդեն նշեցի, որ մարդը սխալական է եւ կարող է թույլ տալ սխալ, բայց դա չպետք է անդրադառնա մահով կամ ծանր վնասվածքով կամ ընդհանուր միջով վթարով։ Դրա համար կան նոր համակարգեր, այսինքն խոսքը գնում է ստրեսը դնել եւ ամբողջ աշխատանքը, ջանքերը տանել դեպի անվտանգային համակարգի բարելավմանը, ենթակառուցվածքների ձևավորմանը նոր մոտեցումներով։ Այսինքն, եթե ճանապարհի վրա մենք դնում ենք արագություն 100, 150, ցանկացած երկիր կամ միջև 200 կամ անսահման, ապա ճանապարհը պետք է նախատեսի այդ արագությունը։ Սա է շատ կարևոր։ Երբ որ մենք խոսում ենք անվտանգություն, օրինակ դարձնել 30 կմ/ժ դպրոցների մոտ, ապա վարորդը պետք է իմանա, որ ինքը մտնում է այն գոտի, որտեղ արագությունը լինելու է 30, նախազգուշացնող, կահավորանք, եւ նաեւ իհարկե մեքենայի անվտանգության մասին։ Տեսեք, սա երանկյուն է, որտեղ մեկ կողմում մեքենան է, մյուս կողմում վարորդն է եւ մյուս կողմում ճանապարհն է։ Հիմա տեսեք, եթե մենք ունեցանք շատ լավ վարորդ, պատկերացեք Շումախերն ենք, բոլորս համաձայնենք, որ Շումախերից լավ վարորդ չկա, Շումախերն ենք, բայց ձեր մեքենան շատ վատն է, ու դուք շատ լավ ճանապարհ ունեք, երթևեկում եք, չեմ, լավագույն եվրոպական երկրի ճանապարհ, ապա վթարը անխուսափելի է, ուշ թե շուտ, որտեղ մեքենան լավը չի։ Եթե դուք ունեցաք շատ լավ մեքենա, շատ լավ ճանապարհ, բայց դուք չեղաք լավ վարորդ, եւս դուք ապահովագրված չեք, եւ բնականաբար եթե ճանապարհը լավը չի, լավ վարորդ եք, լավ մեքենան եք, էլի ապավաց չեք, այսինքն մեզ պետք է ապավել այդ երանկյունին, եւ սա հիմնակարն է, որի վրա հիմնված է ռազմավարությունը եւ 5-ամյա գործունեության ծրագիրը, որտեղ խոսքը գնում է բարելավելու մեքենայի անվտանգություն, այսինքն այսօր Հայաստանը գտնվում է եվրոպական 3-րդ ստանդարտի գոտում, երբ որ արդեն բոլորը 6-րդում են եւ ձգտում են դեպի 7-րդը, անկամ մեր բոլոր հարևան երկրները գտնում են 5-ից 6-րդ ստանդարտում, մենք ցավոք 3-րդում ենք։ Ինչ է սա նշանակում, որ երկիրը ընդունում է այն մեքենան, որը որ կարող է լինել ցածր ստանդարտի, այսինքն բարձիկ կարող է չունենալ կամ ունենալ քիչ քանակով, որոշակի անվտանգային համակարգեր կարող են չլինել, եւ ասեմ, որ շատ գործարաններ, բավականին հայտնի բրենդերի գործարաններ ավտոմեքենաշինության, նաեւ արտադրում են նման մեքենաներ, որտեղ դրանք ավելի մատչելի են, բայց երկրներ կան, որոնք ունեն բարձր ստանդարտ եւ չեն ընդունում, եւ դրա համար օրինակ դուք չեք տեսնում Գերմանիայում, ԱՄՆ-ում, Ֆրանսիայում, Ռուսաստանում ավելի ցածր անվտանգություն ունեցող մեքենա, որտեվ դա չի թույլատրվում ներմուծել Հայաստան։ Հիմա նույնը խոսքը գնում է ստեղ, մենք պետք է անենք այնպես, որ մեզ մոտ ներմուծվող մեքենան, ցավոք մենք չենք արտադրում, ներմուծվող մեքենան լինի անվտանգ, եւ փորձենք լուծենք խնդիրը եղած մեքենաների հետ, տալ հնարավորություն քաղաքացուն փոխարինելու դեպի նորը։
Օրինակ շատ լավ դրական քաղաքականությունները էլեկտրական մեքենաների վերաբերյալ, հա, երբ որ գրեթե ամեն ինչ անվճար է, դու մաքս չես վճարում, որ որպեսզի քաղաքացին ձգտի ձեր բերելու էլեկտրական մեքենա, որը ավելի անվտանգ է բնապահպանության համար։ Նույնը վերաբերվում է նաև այլ խնդիրներ, որոնք բխում են ավտոմեքենայից, տրանսպորտային միջոցից, որը կարելի է բարելավել, չվնասելով քաղաքացու գրպանին, չխփելով, բայց բարելավելով շուկան։ Հաջորդը դա սև կետերի հայտնաբերումն է, որի պահով այսօր կա ծրագիր և կառավարությունը աշխատում է դրանով, արդեն շուրջ 1 տարի է և կարծեմ հասել են որոշակի հաջողությանը, երբ որ դու հայտնաբերում ես, ինչպես էր մինչև այսօր լուծվում խնդիրը ճանապարհին, վերանորոգումը, ուղղակի մեկի ասացով կամ ինչ-որ այլ տարբեր վերլուծություն, որը որ այդքան էլ հիմնավոր չէին, սև կետերի հայտնաբերման ծրագրի շրջանակ դու կարող ես ավելի հստակ լուծել այն խնդիրը, որը պետք է լուծել։ Օրինակ, եթե վթարը տեղի ունեցել է, ինքը ունեցել է տեղի կոնկրետ կետում։ Կոնկրետ կետում։ Մենք միջև այդ փորձում ենք լուծել 5 կիլոմետր շրջանակով այդ խնդիրը։ Եվ բնականաբար դրան չէ լինում ոչ ժամանակ, ոչ գումար։ Բայց եթե որ դու գիտես հստակ կետը, դու կարող ես դրան լուծումը տալ շատ էժան, մաչելի եւ արագ։ Մեկ օրինակով կասեք, գործնական օրինակ, մեկ սև կետ, որի հենց այդտեղ էլ պետք է լուծվի։ Okay, տեսեք, հիմա եթե ցանկացած մեկին հարցնես, ասես Երևան Սևան Մայրուղու վրա որն է ամենավտանգավոր կետը։ Բոլորը կասեն, լավ, ես ասեմ, չեմ ուզում շեշտեմ այդ կետը, որպեսզի դա հակագովված չէ ինչի, բայց ոչ ոք համոզված եմ չի ասի, որ դա Չարենցավանի հատվածն է։ Այսա կարող եմ նշել, որտեղ դա պետք է խնդիրը լուծել։ Ոչ ոք, որովհետև երբ որ վթարը տեղ ունենում, մենք խոսում ենք այս կիլոմետրից այս կիլոմետր, օրինակ Երևանի 57-րդ կիլոմետրի վրա տեղ ունեցել, կամ Սևան Երևան հատվածի, չգիտեմ, 23-րդ կիլոմետրի վրա, դա ոչ հստակ տվյալ է։ Բայց երբ որ մենք ունենում ենք GPS-ի վրա հիմնված տվյալներ, երբ որ ոստիկանությունը գա և հստակ կոորդինատը նշի, ապա այդ կետը դառնում է ավելի հստակ։ Եվ սրա վրա, ի դեպ ասեմ, որ ոստիկանությունը աշխատում արդեն 1 տարուց ավել և կարծում եմ շուտով կունենան նաև այդ արդեն վերաձևափոխված և բարելավված տվյալների հավաքագրման բազա, որը ևս հիմնված կլինի արդեն GPS կոորդինատների վրա, որը կտա ավելի հստակ թիվ։ Օրինակ, ցավոք այսօր մենք ուզում ենք վերլուծենք, որ դպրոցներն են ավելի խոցելի, հանելով թվեր, հա, որ դպրոցի դեմ եղել է վթար։ Մենք չենք կարող հանել, որտեվ դրանք գրանցված չեն։ Գրանցվածը փողոցի անունն է, հիմա որսի մենք համեմատենք, մենք պետք է բոլոր դպրոցները հանենք, բոլոր իրենց հասցեներով և համեմատենք հասցեները, որը որ գրեթե անհնար է ֆիզիկապես, շատ դժվար է, բայց պատկերացեք, եթե տվյալների բազան լինի ճիշտ ձևավորված, սա վարկյանների խնդիր է։ Հիմա պատկերացեք, դուք որպես, չգիտեմ, քաղաքապետարանի աշխատող, նախարարության աշխատող, որը պատասխանատու է նման ծրագրերի կառուցման համար, հա, վերանորոգում որտեղ կատարել, բյուջեում ներառել, պլանավորել, շատ հեշտ կլինի։ Վարկյանների հարցը իմանալ, օրինակ, որ դպրոցն է ամենախոցելի, որտեղ են շատ վթարներ տեղ ունեցել, հետո գալ և հասկանալ պատճառը վթարի և տալ դրա լուծումը։ Դե դա դառնում ընդհանրապես ռոպեների խնդիր, որպեսզի կոմո դառնա ծրագիր հստակ։ Դե այդ ծրագիրը արդեն հաստատելու, որը իր առումով արդեն ծախսային կլինի նաև ավելի քիչ, բնականաբար, որովհետև դու գիտես հստակ, որն է խնդիրը։ Այսօր մենք գնում ենք այդ ճանապարհով, բարեբախտաբար սա այն էր, որին համդպս ես անձամբ 2005 թվականից ձգտել եմ, որպեսզի ունենանք մենք նման համակարգ, մենք կարծես արդեն այդ ճանապարհին ենք ունենալու դա։ Դա շատ ողջունել է, հույսում եմ ոչինչ չի փոխվի այդ ճանապարհին, մենք դա կունենանք։ Իսկ մեքենաների պահով մի ճշտում, դա ենթադրում է, որ արդեն 5 թվականակի արտադրության մեքենաները չեն թույլատրվի ներկրել։ Դե տեսեք, չթույլատրել ընդհանրապես դու չես կարող, դա որոշակի սահմանափակում է արդեն մարդու քաղաքացիության, բայց դու կարող ես բարդացնել մեխանիզմները, թանկացնել։ Օքեյ, եթե դու շատ ես ցանկանում ունենալ, չգիտեմ, Volga 21, ենթադրենք, հա, զուտ կոլեկցիոն նպատակից, խնդրեմ, կարող ես ձեռք բերել, որևէ խնդիր չկա, կամ չգիտեմ, Mercedes 50-ական թվականներին, խնդրեմ, բայց արդյոք դու կարող ես երթևեկել, կամ կարող ես դու պահպանել, այսինքն վճարել այն ամեն ինչը, որը որ դու պետք է վճարես պետությանը, որպեսզի դու դա ունենաս։ Եվ շատ դեպքում դուք դա կարնես ուղղակի քո գարաժում դա ունենալու համար։ Օքեյ, ունեցի։ Որովհետեւ, բայց դու չպետք է դառնաս պատճառ վթարի համար։ Նույնը վերաբերում աջղեկին։ Շատ բազմից ես խոսել ենք, եւ ցավոք այդ խնդիրը դեռ շարունակում է մնալ,
շատերը ասում են աջ ղեկ մեքենան, խնդիր չկա, վթարների քանակը քիչ է, բայց մենք պետք է հասկանանք, որ դրա պատճառով են լինում այլ վթարներ, ինքը վթարի մեջ չի ներգրավվում, հա, վթարի մեջ որպես արդեն փաստացի վթար, որտեվ դրա պատճառով է եղել և ինքը գնացել է, բայց մնացած մեքենաները դառնում են ցավոք խոցելի։ Նման խնդիրները բացառելու համար մենք պետք է ունենանք հստակ քաղաքականություն, բայց դա չի նշանակում, որ քաղաքացին պետք է զրկվի մեքենա ձեր բերելուց, հիմա պետք են լինեն որոշակի մեխանիզմներ, որ մենք կարողանանք ունենալ ավելի թարմացված պարկ, կամ երբ որ մեքենաները տեղափոխվում են գազի, հա, շատերը կան հզոր մեքենաները գազ են տեղադրում, գազը բնապահպանությանը զրո վնաս է պատճառում, ինչու պետք է քաղաքացին գազը տեղադրելով վճարի գույքահարկ, նույն գույքահարկը, որը որ ասենք վճարում է այլ մեքենա, որը իրոք արտանետում ունի, դա պետք է բացառվի, բայց մյուս կողմից էլ մենք պետք է հասկանանք իշխանով է անվտանգ տեղադրում այդ գազային բալոնների, իշխանով է դա վերահսկվում, որ ցավոք այսօր դա չի վերահսկվում, եւ սա այն բոլոր մեխանիզմներն է, սա այն բոլոր խնդիրներն է, որոնք բարձրացված են ռազմավարության մեջ, որոնք ուղղակի եւ անուղղակի են ազդում այն բոլոր ցավոք, այն ցավալի ցուցանիշներին, որոնք մենք այսօր ունենք։ Իսկ ռազմավարությունը մոտավորապես երբ կընդունվի, կա ինչ-որ հաշվանախնական ժամկետներ։ Կարծում եմ աշնանը մենք կունենանք։ Դրանից դա հաջորդ գործողությունը արդեն ենթադրում է գործողությունների ծրագիր։ Գործության ծրագիրը ներառված այդ ռազմավարության մեջ առանձին մասով, որը որ եւս որ հաստատվեց ռազմավարությունը, ապա բնականաբար հաստատում է նաեւ գործության ծրագիրը, որը նաեւ բավականին ծավալուն է, ինչպես ես ասացի, նաեւ վերաբերվում է թե առանձնացված գծերին, որպիսի առաջնենօգնությունը կարողանա հասանելի դարձնի, խոսքը ուրեմն տվյալների հավաքագրման բազայի նաեւ բարելավմանը, որը այս պահին արդեն տեղի է ունենում, միջազգային եւ հարևան երկրների համագործակցություն։ Իսկ իրազեկման աշխատանքները որքանով են ռազմավարություն տեղ գտել։ Միանշանակ դրանք առանձնացված կետում, տեսեք, ՄԱԿ-ը ունի 5 սյունակետ, որի վրա նաև հիմնված է այս ռազմավարությունը եւ գործունեության ծրագիրը, այդ 5 սյունակետերից նաև մեկը հենց կրթությունն է, մարդկանց իրազեկման բարձրացումն է, եւ դուք գիտեք, վերջերս մենք ծրագիր արեցինք անցկացրին կրթության նախարարության հետ, որտեղ մենք անցկացրեցինք առցանց դասընթաց ճանապարհային երթևեկության, երևի շատերը մեզ հիմնականները անցել են դրանով, որտեղ դասընթացը նախատեսված էր այն ձև, որ ծնողի հետ պետք է անցնեն երեխան, եւ դա պարտադիր սկզբունք էր կրում, եւ սա այն պիլոտային ծրագիրն էր, որով մենք փորձում ենք հիմա աշխատում ենք նախարարության հետ, որպեսզի դա դառնա արդեն պարտադիր որպես առարկա, միջև այդ խնդիրը միշտ եղել է, որ բոլորը ցանկացել են, ուզեցել են թե ծնողները, թե երեխաները, թե դպրոցները, թե գերատեսչությունները, բայց խնդիրը միշտ բյուջեում էր, որտեղ պատկերացեք այդքան երեխայի համար գրքույկ տպագրելը, դասատուներին վերապատրաստելը, դա բավականին թանկ հաճույք է, եւ շատ-շատ երկրներ դրա պատճառով ձերբազատվում են այդ գաղափարից, եւ շատ պարբերաբար անցկացվում են նման դասընթացներ, շատ քիչ, մենք էլ ենք արել Հայաստանում, այտենց շատ ունենք, բայց դա շատ քիչ ծածկույթ ունի, սրանով մենք կարողացանք գրեթե բոլոր դպրոցներում անցկացնել, եւ 150 000-ից ավել երեխա ստացավ սերտիֆիկատ ՎԿԱ-ական, ՎԿԱ-գիր, որ ավարտել է, եւ սա կարող է լինել այն տրամպլինը, որպիսի յուրաքանչյուր արդեն երեխա մենք էլ համոզվացնենք, որ կանցնի այդ դասընթացը, եւ դասընթացի հետաքսնի ինչն է, որ չի սովորացնում նշաններ, սա այն հին մոտեցումն է, որ երեխային սովորացնում ենք նշաններ, բայց հավատացեք, նշաններին երեխաները սովորում են, սենց թե նեն սովորում են նվազագույն նշաններին, իրենք դեռ վարորդ չեն, կհասցնեն սովորելու, բայց իրեն մենք չենք սովորացնում երեխաներին այն հոգեբանական մոտեցումը ճանապարհային երթևեկության մեջ, որ դու երբ որ անցնում ես փոսը, դու պետք է լսես, բացի նայելուց դու պետք է նաև լսես, որը շատ կարևոր է, եւ շատ այլ բաներ, օրինակ գիշերով որ պետք է տեսանելի լինի, մեր հայկական, չգիտեմ, ինչից է բխում դա, որ մենք սիրում ենք սև գույնը, շատ ենք սիրում, եւ մեծերը եւ երեխաները ակնում են մուգ գույների մեջ, սև գույների մեջ, եւ գիշերը վարորդները ինձ կհասկանան, նամատ եթե մի քիչ անձրևոտ եղանակը, դու չես տեսնում հետիոտին ուղակի, ուղակի չեն երևում, եւ նույնը վերաբերում է երեխաներին, եւ սա էլ շատ կարեւոր շեշտադրում է, որ մենք անում էինք, որ երեխաները պետք է տեսանելի լինեն, օրինակ Բելարուսիան պարտադրում են երեխաներին դպրոցական ունենալ հատրաժացել իրենց վրա, ինչ որ շորի վրա, պայուսակի վրա պարտադիր պայման են դա, որպեսզի տեսանելի լինի, չգիտեմ, միգուցե մենք էլ պետք է անցնենք նման, բայց չնայած սա ծնողի պարտականությունն է, ծնողը պետք է առաջինը հասկանա, որ վարորդը
մարդ է և կարող է չտեսնել, բայց դա չպետք է անդրադառնա ծանր հետևանքով։